Il nachort yelutin tatskum saru yufradan nachas gushatsvets vakayin
Եվ պարզաբանեց նրան իր տված երդումի պատասխանատվությունը։ Միսիս Հելգեր, նախաս դուշացնում եմ ձեզ, որ գործն այսքանով չի ավարտվի։ Մեր երկրում չի կարելի երդնազանց լինել և անպատիժ մնալ։ Եվ շատ շուտով ձեր դեմ դատական գործ կհարուցվի։ Եվ երդվում եմ ձեզ, որ այս անգամ պատիժը կարող է շատ խիստ լինել։ Կարող եք գնալ, միսիս Հելգեր։ Սարոյ ունֆրետ, չեք կամենում պաշպանության անունից մի երկու խոսք ասել երդվյալ ատենակալներին։ Պարոնայք երդվյալ ատենակալներ, երբ ճշմարտությունը ակնհայտ է, նա պաշպանության կարիք չունի։ Ես ոչինչ չունեմ։